ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Ընդհանրապես զինակոչի խտիրը ունենալու, այդ Գիգենի խայտառակ օրենքն է, դա ես նրան դեմ եմ ելել, այս ընտրություններից հետո էլ, այ ասում եմ, եթե մենք դաշինքը ձայն եք տալի, ասում ենք խորհրդարան, երկրորդ օրը ես այդ հարցը բարձրացնում եմ, այդ հարցը բարձրացնում եմ, ծերունում եմ միջև, որտեղ այդ խայտառակ բաներ, այդ զին կոմիսարիատների օրենքը, որը Վիգեն Սարգսյանը բերեց, այսօր էլ մեծ-մեծ խոսում, այդ խայտառակ օրենքը։ Ու չի եղել տեղ, այս արդեն երկրորդ օրն է, չի եղել որևէ տեղ, որտեղ մտել ենք, այդ հարցով չեն եկել։ Թե քաղաքացին ոնց է այս ինչ տեղից երեխուն տանելու հասցնելու ընտեղ, թե քաղաքացիական զին կոմիսարիատը ոնց է զորակոչ անելու, այդ Վիգենի հեչ պետք չի, որտեղ ինքը չգիտի զորակոչն ինչ է, ինքը չգիտի բանակն ինչ է։ Ու դրա մեղավորն է Սերգ Սարգսյանն է, որ Վիգեն Սարգսյանի ինտերես պաշտպանության նախարար, թե Վիգենից ինչ պաշտպանության նախարար։